ու համ էլ։ Լիկա, ես գիտեմ ինչ ես անում։ Նենց ես ուզում անես, որ ներվայնանամ, պապայդ ասեմ, քեզ չեմ տանելու բերեմ։ Դե Ես չեմ անելու տենց բան։ Ինչի։ Որովհետև քեզ ուղեկցող ա պետք, պապատ ճիշտ ա ասում։ Ինչի համար։ Որ Արտյոմից հեռու մնաս։ Այդ հարցին դու իրավունք չունես խառնվել։ Տյոմ, ինչի զանգերիս չէիր պատասխանում։ Ներվայնացած եմ վրեդ։ Հա, գիտեմ, որ նեղացած ես, բայց քեզ սենց պահելը սխալ է։ Բա ինչ ես ուզում անեմ։ Էդ էլ մնացել պակաս դու ինձ ասես ոնց ինձ պահեմ։ Կարող ա գիտես լյակոտը տեմ։ Կլինի իմ հետ հանգիստ խոսաս։ Մի խոսքով դու որոշի ինչ ես անում մեր հետ։ Այդքան բան։ Հիմա էլ չեմ կարա խառնվեմ։ Չէ, չես կարա։ Լավ։ Այդ ապուշը չի էլ հասկանում, թե ինչքան բախտավոր է, որ քո նման աղջիկը ուշադրություն ա դարձրել իր վրա։ Մի թող հետը տենց խոսա։